Находимся по телефону. Ну, конечно, личные встречи всегда продуктивно проходят для достижения нужного нам результата. Но надеюсь, что так будет и на этот раз. Поговорим и в формальной, и в неформальной обстановке. Победы вместе, обсудим текущие дела, поговорим о перспективах. Скоро у нас еще саммит СНГ. Мне тоже хотелось бы с вами сверить часы по этому направлению. Ну и, разумеется, основным вопросом нашего взаимодействия, в том числе урегулирование регионе на сегодняшний день, да и в долгосрочной перспективе. Я очень рад вас видеть. Добро пожаловать. Спасибо, Владимир Владимирович. Очень рад видеть вас. Это четвертая встреча в этом году. И прежде всего хочу поблагодарить вас за приглашение посетить Москву. Вот такие частые встречи, я думаю, что свидетельствуют о высокой динамике наших отношениях и об обоюдном понимании важности наших стратегических союзнических отношений. И, конечно же, сейчас у нас в регионе и в целом мире происходят динамичные процессы, и очень важно, чтобы союзники часто встречались, поговорили, как вы сказали, сверили часы. Конечно, к сожалению, в нашем регионе пока что нельзя говорить о полной стабилизации ситуации. Как вы заметили, конфликт, Нагорно-Карабахский конфликт остается нерешенным, и понятно, что в решении конфликта и вообще в обеспечении безопасности в нашем регионе Россия играет ключевую роль и является сопредседателем низкой группы ОБСЕ. И, конечно же, вот все эти вопросы, они очень важны, ключевые вопросы. И я очень рад этому поводу обсудить с вами вот всю эту повестку. Спасибо. Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Բերաններդ փակեք, վերընկեք տեղներդ»։ Շահարկում եք, թե 25 տարի կարողացել եք Արցախը պաշտպանել այն դեպքում, երբ այդ ընթացքում մենք լինելով հաղթող երկրի ժողովուրդ, օր-օրի ձեր ցեղատեսակի կողմից հարստահարվել եւ կեղեքվել ենք, իսկ պարտվաս թշնամին օր-օրի լրակյաց իր բանակներ հզորացնում, դեռ ավելին նրա ազգաբնակչությունը 40%-ով ավելացավ 25 տարին բավական երկար ժամանակ էր, որի ընթացքում մենք կարող ենք շատացնել մեր բնակչությունը եւ ստեղծել արդիական հզոր բանակ։ Հիշեք հետպատերազմյան խորհրդային տարիները 1945-ից 70-ական թվականներ, երբ 25 տարում բնակչությունը մոտ 3 անգամ ավելացավ, 1.2 միլիոնից դարձավ 3.2 միլիոն, իսկ ինչ ունեցանք մենք մինչև 2018 թվականը, ոչինչ, բացի ձեր հաբրգած լակոտներից եւ ձեր դղյակներից, իսկ մյուս կողմում կեղեքված, հուսալքված եւ աղքատ բնակչություններ, ավելին նույնիսկ ձեր շրջապատել էիք բոշա եւ անդեմ մշակույթի թափթփուկ խուժանով, հետին պլան մղերով ազգասեր ժողովրդի ծոցից դուրս եկած մշակույթի իսկական ծառաներին։ Երևի քչերին է հայտնի, որ մինչև 1970-ական թվականները Ադրբեջանը նույնիսկ մշակույթի նախարարություն չի ունեցել, հետևությունները թողնում եմ ձեզ։ Ազգադավ հայտարարություններ են անում, իբր Հայաստանը կանգնած է կործանման վտանգի առջև։ Ժողովուրդ ջան, այս ամենը սադրանք է, եթե մինչև 21-րդ դարը մենք, չունենալով անկախ պետականություն, կարողացել ենք պահպանել մեր ինքնությունը, առավել ևս այսօր ոչ մի արտաքին թշնամի չի կարող սպառնալ մեր անկախ պետականությունը։ Մեր երկրի սպառնալիքը ներքին խուժանն է եւ Ղարաբաղյան թալանչի կլանը, ցավալին նա է, որ Ղարաբաղցիներից ընդամենը մի քանի տասնյակ մարդ է մեղադրում երկու անվաստանյալների ցեղատեսակին, 25 տարի Արցախն ու Հայաստանը թալանելու մեջ։ Սիրելի հայրենակիցներ, պինդ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Օկուպացված Հադրուտն Ադրբեջանի կողմից հայ ժողովրդի նկատմամբ ապատելության եւ էթնիկ զտման քաղաքականության անհերքելի ապացույցն է։
Արդեն 1 տարի է Ադրբեջանը օկուպացիայի տակ է պահում Արցախի Հանրապետության ողջ հադրութի շրջանը, որը մշտական հայկական բնակչություն ունեցող կարևորագույն բնակավայրերից է։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին նշված է Արցախի ՄԻՊ-ի տարածած հաղորդագրության մեջ, այն որ մինչև Արցախը խորհրդային Ադրբեջանին բռնակցելը, հադրութը բնակեցված էր բացառապես հայկական բնակչությամբ, հաստատգրված է բազմաթիվ պատմական աղբյուրներում և նյութերում։ Արցախի Հանրապետության հարդութի շրջանը կազմող բնակավայրերը խորհրդային տարիներին կազմում էին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հարդութի շրջանը, որի 15,000 բնակչության 90%-ից ավելին 1979 թվականին մարդահամարի տվյալներով կազմում էին հայերը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի խաղաղ բնակչության դեմ սանձազերծված ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով հարդութ քաղաքի և համանուն շրջանի հայ բնակչությունն ամբողջությամբ ենթարկվել է էթնիկ զտման։ Հարդութի խաղաղ բնակչությունը քաղաքացիական ենթակառուցվածքներն ու հումանիտար նշանակության կառույցները ադրբեջանական զինված ուժերի կողմից դիտավորյալ և ոչ խտրական հարվածների են ենթարկվել։ Ագրեսիայի հենց առաջին օրից հարդութի շրջանից 32 քաղաքացիական անձինք են զոհվել ադրբեջանական զինված ուժերի հրթիռահրետանային հարվածների, խոշտանգումների և կտնանքների հետևանքով, այդ թվում 73-ամյա Բենիկ Հակոբյանն ու 25-ամյա Յուրի Ադամյանը, որոնք գերեվարվելուց հետո ցուցադրաբար սպանվել են հարդութ քաղաքի հրապարակում։ Այսօր էլ շարունակվող օկուպացիայի հետևանքով շրջանի 14,000 բնակիչները տեղահանվել են իրենց տներից, կորցրել են իրենց պատկանող շարժական և անշարժ գույքը, աշխատանքն ու ողջ ունեցվածքը։ Հադրութի շրջանի 48 հայկական բնակավայրերն էթնիկապես մաքրվել են հայկական ներկայությունից, իսկ հայերին պատկանող տներն ու ունեցվածքը ադրբեջանցիների կողմից ենթարկվել են վանդալիզմի և թալանի։ Մինչև ադրբեջանական օկուպացիան շրջանում գործում էր 6 մանկապարտեզ և 26 դպրոց, որոնցում կրթություն ստացող 2030 աշակերտները տեղահանության հետևանքով զրկվել են նաև այդ իրավունքից։ Հադրութի հայկական բնակչության էթնիկ զտման հետևանքով ոչնչացման և վերացման վտանգի տակ են հայտնվել հայերի ստեղծած նյութական և նյութական մշակութային արժեքները, 500-ից ավելի նշանակալի պատմամշակութային կոթողներ, եկեղեցիներ, վանքեր, խաչքարեր, սրբավայրեր գտնվում են ոչնչացման անմիջական սպառնալիքի տակ։ Ադրբեջանական իշխանություններն ամենաբարձր մակարդակով պղծում են շրջանի բնիկ հայկական բնակչության ստեղծած հոգևոր մշակութային արժեքները, որի մասին է վկայում նաև սոցիալական ցանցերում լայնորեն տարածված տեսանյութը, որում ադրբեջանի ԽԳՀ ցուցադրաբար հրահանգում է Ծակուրի գյուղի եկեղեցուց հեռացնել հայկական գրությունները։ Մշակութային արժեքների պահպանությամբ զբաղվող հայկական և միջազգային կազմակերպությունների հետազոտությունները վկայում են, որ հադրութի բոլոր բնակավայրերում հայկական գերեզմանատները քանդվում և ոչնչացվում են, իսկ գերեզմանաքարերն օգտագործվում են որպես շինանյութ ճանապարհներ կառուցելու համար։ Հայկական բնակչության էթնիկ զտման հետևանքով շրջանի բոլոր բնակավայրերում խաթարվել են համայնքային կյանքն ու ավանդույթները, տեղահանված բնակչության ցրվածության պատճառով վտանգված է հայերենի բարբարների մեջ ինքնատիպ և եզակի պահպանված հադրութի բարբարը։ Ցավոք, հադրութի և Արցախի այլ օկուպացված բնակավայրերի հայկական բնակչության իրավունքների լայնածավալ խախտումների վերաբերյալ արձանագրումներն ու բազմաթիվ ահազանգերն օկուպացիայից 1 տարի անց էլ դեռևս չեն արժանացել միջազգային կառույցների, առանձին պետությունների և իրավապաշտպան կազմակերպությունների պատշաճ ուշադրությանն ու գնահատականին։ Միջազգային հանրությունն ուղիղ պարտավորվածություն և պատասխանատվություն ունի ապահովելու շարունակվող օկուպացիայի տակ գտնվող հայկական բնակավայրերի բնակչության իրավունքների պաշտպանությունն ու նրանց վերադարձը հայրենի բնակավայրեր, ասված է հաղորդագրության մեջ։